Օրվա կարևորագույն զարգացումների ամփոփման Newsam-ի եթերում լուրերի հիմնական թողարկումն է, տաղավարում աշխատում է Հայկ Սահակյանը, բարի երեկո։ ԱՄՆ պետքարտուղարի Եվրոպայի եւ Եվրասիայի հարցերով տեղակալ Ջեյմս Օբրայենն այսօր մեկնում է Բաքու հանդիպելու արտգործնախարար Ջեյհուն Բայրամովի եւ նախագահ Իլհամ Ալիևի հետ, կոչանելու ադրբեջանական կողմին քայլեր ձեռնարկել առանց ապաղման կնքելու խաղաղության պայմանագիրը Հայաստանի հետ։ Նախորդին ԱՄՆ ներկայացուցիչների պալատի արտաքին հարաբերությունների կոմիտեում անցկացված լսումների ժամանակ կոնգրեսականներից մեկը հարց ուղեց Օբրայենին, հետաքրքրվելով, որն է Վաշինգտոնի ուղերձը Բաքվին, արդյոք հստակացվում է, որ Հայաստանի դեմ նոր հարձակումները լուրջ հետևանքներ կունենան Բաքվի համար։ Ի պատասխան ԱՄՆ փոխպետքարտուղարը հայտարարեց, իրենց ուղերձը մեկն է, ժամանակն է խաղաղության գնել։ Օբրայենը եւս մեկ անգամ կրկնել է. Երևանի եւ Բաքվի միջև խաղաղության հաստատումը կարևորագույն նշանակություն ունի հիմա, որպեսզի կենտրոնական Ասիայի երկրները Չինաստանի եւ Ռուսաստանի փոխարեն արտահանում ու ներմուծում իրականացնեն Ադրբեջանի տարածքով, իսկ դրա համար անհրաժեշտ է Ադրբեջանից Հայաստանի տարածքով Թուրքիային եւ Եվրոպային կապող նոր երթուղի ստեղծել։ Օբրայենը մոտ 2 շաբաթ առաջ էր Երևանում նույն ուղերձով։ Ընդ որում ԱՄՆ-պետքարտուղար Բլինքենը 1 շաբաթ առաջ զանգահարել էր Ալիևին ու շեշտել, որ Երևանն ու Բաքուն պետք է առանց ապաղելու կնքեն խաղաղության պայմանագիրը, որից հետո արդեն նրա տեղակալն է մեկնում Բաքու տետատետ բանակցելու մանրամասները Ալիևի հետ։ We are very clear with President Aliyev that this is a time to make peace. And it's a matter of not just Azerbaijan, which is hoping to be respected as a Մենք շատ հստակ ասում ենք նախագահ Ալիևին, ժամանակն է խաղաղության գնալ։ Սա ոչ միայն Ադրբեջանի հարցն է, որը հույս ունի հարգանք վայելել որպես գլոբալ առաջնորդ, հյուրընկալելով կլիմայական հարցերի գագաթնաժողովը, այլ նաև ողջ տարածաշրջանի եւ կենտրոնական Ասիայի հարցն է։ Բոլոր այս երկրները հիմա իրենց ողջ արտահանումն իրականացնում են Չինաստանի եւ Ռուսաստանի տարածքով։ Այլ ելք ունենալու համար այս երկրները պետք է աշխատեն Ադրբեջանի հետ։ Մի ճանապարհն անցնում է Վրաստանով հասնելով Սևծով, մյուս հնարավոր ճանապարհը, որն ավելի ընդարձակ կարող է լինել, անցնելու է Ադրբեջանով, Հայաստանով եւ Թուրքիայով։ Այդ իսկ պատճառով անհրաժեշտ է, որպեսզի Հայաստանն ու Ադրբեջանը կնքեն խաղաղության պայմանագիրը, վերջ դնելով պատերազմին եւ սարսափելի հակամարտությանը, որը գոյություն ունի 90-ականներից ի վեր։ Մեր ուղերձը հետեւյալն է, ժամանակն է խաղաղություն հաստատել։ Մենք նախագահ Ալիևի հետ խոսել ենք նաև մարդու իրավունքների պաշտպանության հարցի շուրջ։ Սա մեր շփումներում մշտական շոշափվող թեմա է, այդ թվում պետքարտուղար Բլինքենը նրա հետ խոսեց օրեր առաջ։ Հայաստանը ցանկանում է Եվրամիության անդամ դառնալ, Ռիգա կատարած այցի ժամանակ հայտարարել է ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանն ու տեղեկացրել, որ մոտ ապագայում Եվրամիության անդամակցելու հարցով հանրաքվե կանցկացվի Հայաստանում։ Մեր հասարակությունը Եվրամիության մաս դառնալու որոշում ունի։ Մի քանի օր առաջ մեր խորհրդարանում քննարկվում էր Հայաստանի Եվրամիության անդամակցելու վերաբերյալ հանրաքվե անցկացնելու հարցը, եւ կարծում եմ մոտ ապագայում ինչ որ մի օր կանցկացվի այդ հանրաքվեն։ Հայտարարել է Սիմոնյանը լատվական լրատվամիջոցի հետ զրույցում ու վստահեցրել, որ ժողովուրդը այո կասի Եվրամիության անդամակցելուն։ Ավելի վաղ հիշեցնեմ, Հայաստանի բարձրաստիճան պաշտոնյաները, այդ թվում վարչապետը, բազմիցս հայտարարել էին, որ Հայաստանը պատրաստ է մոտ լինել Եվրամիությանն այնքան, որքան հենց Եվրամիությունը կցանկանա։ Այս ընթացքում Բրյուսելը դեռ չի հայտարարել, որ պատրաստ են ընդունել Հայաստանին Եվրամիության կազմ։ Որոշ կուսակցություններ հայտարարություն տարածեցին դիմելով իշխանություններին եւ կոչանելով առաջիկա 3 ամսում Եվրամիության անդամակցելու հարցով հանրաքվե անցկացնել Հայաստանում։ Երևանն ու Բաքուն միաժամանակ հայտարարում են խաղաղության պայմանագրի բանակցություններում զգալի առաջընթացի մասին, սակայն մեկ գլխավոր տարբերությամբ։ Եթե Հայաստանը որերորդ անգամ կրկնում է պայմանագիրն առաջիկա 1 ամսում ստորագրելու իր առաջարկը, ապա ադրբեջանական կողմն այն անպատասխան է թողնում, փոխարենը հերթական անգամ կրկնելով, թե առանց Հայաստանի սահմանադրության եւ այլ իրավական ակտերի փոփոխության խաղաղության պայմանագիրը չի կնքվի։ Հիշեցնեմ, որ Ադրբեջանը պնդում է, որ Հայաստանի սահմանադրությունում եւ այլ իրավական ակտերում կան տարածքային անժների փրեվ Ադրբեջանի նկատմամբ, նկատի ունենալով անկախության հռչակագրին արվող խաղումը Լեռնային Ղարաբաղի եւ Հայաստանի վերամիավորման մասին։ Հատկանշական է, որ Ադրբեջանի արտգործնախարարն այսօր Թբիլիսիում իր վրացի գործընկերոջ հետ հանդիպմանը հաջորդած ասուլիսում հայտարարել է, թե մոտ ապագայում Հայաստանի հետ սահմանազատման գործընթացում հերթական դրական քայլերը կլինեն։ Թե ինչ նկատի ունի Բաքուն գոհունակությամբ խոսելով հերթական դրական քայլի մասին, հայտնի չէ առայժմ։ Փորձեցինք ճշտել արտաքին գործերի նախարարությունից եւ փոխվարչապետ սահմանազատման հարցերով հայկական հանձնաժողովի նախագահ Մայր Գրիգորյանի գրասենյակից, թե արդյոք ադրբեջանական կողմի հետ արդեն իսկ պայմանավորվածություններ
կան սահմանազատման գործընթացը շարունակելու վերաբերյալ, եւ եթե այո, ապա որ հատվածներում արձագանք լինելուն պես այն կհրապարակենք մեր կայքերում։ Հայաստանը շարունակում է կրկնել Ադրբեջանի հետ խաղաղության պայմանագիրը անհապաղ մեկ ամսում կնքելու առաջարկը, սակայն Բաքվից այդպես էլ դրական արձագանք չկա։ Հայաստանի արտգործնախարարն այսօր հայկական կողմի պատրաստակամությունը ևս մեկ անգամ վերահաստատել է Տալինում, Էստոնիայի գործընկերոջ հետ ունեցած հանդիպմանը հետևած համատեղասուլիսում։ Չեմ կարող ասել, որ Ադրբեջանի մեր գործընկերների կողմից դրական արձագանք ենք ստացել մեկ ամսվա ընթացքում խաղաղության պայմանագիրը ստորագրելու առաջարկին, սակայն մենք հավատարիմ ենք մնում խաղաղության օրակարգին։ Ադրբեջանի հետ հարաբերությունները 1991 թվականի Ալմա-Աթայի հռչակագրի հիման վրա կարգավորելու, միմյանց տարածքային ամբողջականությունը ճանաչելու և սահմանազատումն ու սահմանագծումը շարունակելու հանձնարարությանը։ Ադրբեջանի արտգործնախարարն էլ Թբիլիսիում Վրաստանի իր պաշտոնակցի հետ ունեցած բանակցություններն ամփոփելիս է ասել, որ խաղաղության պայմանագրի բանակցություններում զգալի առաջընթաց է գրանցվել ու դեռևս չհամաձայնեցված հարցերը պայմանագրի տեքստում էապես կրճատվել են, սակայն մեկ ամսում պայմանագրի կնքելու առաջարկին դրական արձագանքելու փոխարեն Ջեհյուն Բայրամովը նորից Հայաստանի սահմանադրությունն է հիշել ու կրկնել այն փոխելու Բաքվի նախապայմանը։ Ադրբեջանի նկատմամբ տարածքային պահանջները պահպանվում են Հայաստանի մայր օրենքում, սահմանադրությունում։ Կարծում ենք, սա գործընթացն ավարտին հասցնելու ամենալուրջ խոչընդոտն է։ Երևանը կտրականապես դեմ է պատերազմին Ուկրաինայում, ի պատասխան Էստոնիայի հանրային հեռուստաընկերության հարցի հայտարարել է Արարատ Միրզոյանը, ասել. Հայաստանը չի կարող հանդուրժել պատերազմը ոչ միայն հումանիստական նկատառումներից ելնելով, այլև քանի որ նույնը մեր տարածաշրջանում է եղել։ Տեսել ենք, թե ինչպես է քաղաքացիական բնակչությունը բռնի տեղահանվում, ինչպես են թիրախավորվում քաղաքացիական ենթակառուցվածքները։ Պատերազմը մշտապես սարսափելի երևույթ է։ Միաժամանակ սատարում ենք ոչ միայն խաղաղության ու կայունության հաստատմանը, այլև երկրների տարածքային ամբողջականությունը։ Մենք կարող ենք միայն կոչ անել կողմերին դադարեցնել ռազմական գործողությունները։ Էստոնիայի արտգործնախարարը, ինչպես ամիսներ առաջ Երևանում, այնպես էլ հիմա իր երկրի աջակցությունն է հայտնում Հայաստանի եվրոպական ձգտումներին ու վստահեցնում, որ Հայաստանի կողքին է։ Կարծում եմ, հայ ժողովուրդը, դուք որոշում եք ընդունել Եվրամիության ուղղությամբ, հիմնված մեր ընդհանուր ժողովրդավարական արժեքների վրա։ Սա ընդունված չէ ձեր տարածաշրջանում։ Մենք գիտենք այդ մասին Ուկրաինայի դեմ Ռուսաստանի ագրեսիայի բերումով։ Գիտենք, որ ազատության, ժողովրդավարության արժեքներն ընդունված չեն։ Պետք է պայքարենք դրանց համար, և մենք դա միասին ենք անում։ Կարող եմ հավաստիացնել ձեզ, որ մենք ձեր կողքին ենք։ Հայաստանի արտաքին գործերի նախարարն Էստոնացի գործընկերոջ հետ ասուլիսում նաև հայ-թուրքական հարաբերություններին է անդրադարձել, հայտարարել. Երևանը պատրաստ է ամբողջությամբ բարելավել հարաբերություններն Անկարայի հետ, դիվանագիտական հարաբերություններ հաստատելու բացել սահմանները, ինչին Թուրքիայի իշխանությունները դեռ չեն արձագանքում, շարունակաբար կոչանելով Հայաստանին կնքել խաղաղության պայմանագիրն Ադրբեջանի հետ։ Միրզոյանը հիշեցրել է երրորդ երկրների քաղաքացիների և դիվանագիտական անձնագրեր ունեցողների համար հայ-թուրքական սահմանը բացելու 2 տարի առաջ ձեռք բերված և մինչ օրս չիրականացված պայմանավորվածության մասին։ Արտգործնախարարն ասել է, որ արդեն ժամանակն է կյանքի կոչել այդ համաձայնությունը։ Երեկ էլ անվտանգության խորհրդի քարտուղարն էր հայտարարել, որ իրենք քայլերի են սպասում Թուրքիայից կարգավորման գործընթացում առաջ շարժվելու համար։ Օրեր առաջ հիշեցնեմ, հեռախոսազրույց էին ունեցել Փաշինյանն ու Էրդողանը, դրան հաջորդել էր արդեն արտգործնախարարներ Միրզոյանի և Ֆիդանի հեռախոսազրույցը։ Թուրքիան էլ ողջունել էր Պաղեստինը ճանաչելու Հայաստանի որոշումը, հայտարարել, որ գոհ են այդ որոշումից ու ակնարկել, որ իրենց գործադրած ջանքերն էլ են թերևս դեր խաղացել, որպեսզի Հայաստանը Պաղեստինը ճանաչելու որոշում կայացնի։ Իրանի արտաքին գործերի նախարարությունն է այսօր արձագանքել Հայաստանի կողմից Պաղեստինի ճանաչմանը։ Իսլամական Հանրապետության արտաքին գերատեսչության մամուլի քարտուղար Նասեր Քանանին հայտարարել է, թե Իրանը ողջունում է Պաղեստինի ժողովրդի օրինական իրավունքներին աջակցելու աշխարհի երկրների դիրքորոշումն ու գործողությունները։ Հիշեցնեմ, Հայաստանի կողմից Պաղեստին պետությունը ճանաչելու մասին արտգործնախարարությունը հայտարարել էր հունիսի 21-ին Փաշինյան-Էրդողան հեռախոսազրույցից 3 օր հետո։ Միացյալ Նահանգների Եվրոպական Զորքերի հրամանատարությունն Ադրբեջանի զինված ուժերին տարեդարձի արթիվ շնորհավորական ուղերձ է եղել, բառացի նշելով. «Երջանիկ զինված ուժերի օրքեզ Ադրբեջան, մենք ողջունում ենք ձեր ռազմական ներդրումը տարածաշրջանային կայունության և մեր ուժեղ գործընկերության մեջ», մեջբերման ավարտը։ Միացյալ Նահանգներն Ադրբեջանի ռազմական քայլերը ներդրում է համարում կայունության հարցում այն դեպքում, երբ Ադրբեջանը էթնիկ զտման ենթարկեց ամիսներ առաջ ու հայաթափեց Արցախն ու արդեն 4 տարի է մշտապես սուր է ճոճում Հայաստանի վրա, սպառնալով ռազմական ճանապարհով նոր տարածքներ օկուպացնել Հայաստանից։
Տավուշը հանուն հայրենիքի շարժման վերաձևակերպումը անհրաժեշտություն է, համոզված է քաղտեխնոլոգ Վիգեն Հակոբյանը։ Նրա գնահատմամբ շարժման գլխավոր ռազմավարական խնդիրը ապատիայի մեջ հայտնված զանգվածներն արթնացնելն էր։ Քաղտեխնոլոգը միաժամանակ մատնանշում է շարժման ղեկավարության թույլ տված մարտավարական սխալները, ենթադրում է, մայիսի 10-ին կամ 11-ին կարելի էր կտրուկ գործողությունների դիմել, քանի որ դեռևս, ասում է, մոբիլիզացիոն մեծ զանգված կար անձին ուսանողների, որոնց կարելի էր ներգրավել։ Այս շարժումը իմ դիտարկմամբ ունի որոշակի բազային ակտիվ, որը որ միշտ կարող է լինել փողոցում ցանկացած կոչին արձագանքելով։ Իսկ դրան ավելանում է եւ փոքրինչ ավելի քիչ ակտիվ զանգվածը, նրան ավելանում է այսպես ոչված թամաշան եւ այլը եւ այլը։ Իսկ երթերը եւ այլը եւ այլը դրանք առանձին էներգետիկա են հաղորդում եւ սովորաբար այստեղ արդեն աշխատում է զանգվանը, ամբողջի հոգեբանությունը։ Մայիսի 9-ին առաջին։ Ես կարծում եմ հիմա այս շարժումը զբաղվում է, կներեք, զբաղված է հենց այդ ինստիտուտները ձևավորելով, դա մեկ ուղղությունն է, երկրորդը դա այդ մարզեր գնալը, դա նաև հենց տեղում մարդկանց հետ շփվելով, մարդկանց իրական հոգսերը հասկանալով, այլ ոչ թե այսպես ասենք բանը ենթադրյալ հոգսերի մասին խոսալ, հոգսերը իմանալով, մոբիլիզացիա անել, ի վերջո նաև արժե համակարգային լուրջ զրույցներով, որովհետև կարծում եմ Բագրատ Սրբազանի այսպես է խարիզմատիկ կերպարը եւ իր առավելություններից մեկը նաեւ որ ըստ էության ի սկզբանե լինելով բավականին բարձր դասի քարոզիչ, հա, թեկուս հոգևոր, հա, հոգևոր, ինքը բավականին լավ տիրապետում է, այսպես ասենք, թե խոսքին, թե հոգեբանությանը, այս դպրոց է, այսպես դպրոց, այդ դպրոցը դրվածքը կա, եւ բավականին ես կարծում եմ Բագրատ Սրբազանը բավականին լավ զգում է պուլսը այս առումով միչև իրեն Նիկոլ Փաշինյանը նման մրցակից չուներ, որտեղ Նիկոլ Փաշինյանի մեծ առավելություններից մեկն էլ նա էլ, որ ինքը այս ժողովրդի որոշակի հատվածի այդ կարիքները, մենտալիտետը շատ լավ զգում էր ընդհանրապես եւ փորձում էր այդ կարիքները ոչ միշտ շատ բարձր մատերիաների մասին էր խոսքը, բավարարել, այսպես ասենք, այդ պոպուլիզմով եւ այլը եւ այլը։ Ես կարծում եմ տվյալ պարագայում ինքը այդ մրցակիցը ունի։ Կարող են սխալներ լինել եւ եղել են այդ սխալները, այդ թվում իմ կարծիքով առնվազն տակտիկական նշանակության սխալներ են եղել։ Ես չեմ կարող ասել, որ օրինակ այդ գործողություն հենց մայիսի 9-ին պետք է լիներ, այն առումով, որ այդ գործողություն հասկացողությունն է պետք է հասկանալ, ինչ է դրա տակ, այսպես ասենք, հասկացվում, հա, գործողություն, օրինակ, գործողությունը տարբեր է լինում, չէ, գործողությունը լինում է բախում, գործողությունը լինում է շենք գրավել, գործողությունը լինում է ինչ-որ ակցիա անել, բան, փողոցներ փակել եւ այլ, այսինքն այստեղ երբ որ ասում են գործողություն, դա էլ լավ կլինի, ովքեր որ ասում են գործողություն, իրենք ինչ են պատկերացնում դրա տակ առասարակ։ Ես ունեմ իմ պատկերացումները, ես կարծում եմ, որ այդ գործողություն, հասկացողություն, հասկացողությունը կարող է լինել, բայց գուցե ոչ մայիսի 9-ին, այլ 10-ին, 11-ին, այսպես ասենք, որովհետև իմ պատկերացմամբ կար ռեզերվ էլ ավելի մոբիլիզացնել ռեսուրսները, նախ եւ առաջ, օրինակ, ուսանողական ռեսուրսները, օրինակ, այստեղ կային իմ կարծիքով հնարավորություններ, կային որոշակի անճշտություններ, որոնք արվեցին, որոնք, ասենք, այդ մոբիլիզացիոն ռեսուրսի, ռեսուրսների մոբիլիզացման այդ հնարավորությունը կորցվեց։ Առաջին իշխանությունն ավելի վախեցած չէր այդ օրերին, ավելի մտահոգ չէր։ Ես կարծում եմ, որ մայիսի 10-ը էլ ավելի կոնսոլիդացված կարող է լինել, եթե մայիսի 9-ին, ասենք, այլ մի փոքր այլ ուղով գնային, բայց դա նորից եմ ասում, մենք քանի որ այսպես ասենք պրոցեսի որոշողները չենք, մենք գուցե ամբողջ ինֆորմացիան չգիտենք։
Այժմ միջազգային անցուդարձի մասին։ Բոլիվիայում հեղաշրջման փորձից հետո 3 բարձրաստիճան հրամանատար է ձերբակալվել։ Խոսքն անձամ բանակի հրամանատար Զունիգայի, ռազմաութային ուժերի գեներալ Մարսելո Խավիեր Սեգարայի և փողծովակալ Խուան Արնես Սալվադորի մասին է։ Գեներալ Զունիգային առաջադրվել է ահաբեկչության մեղադրանք։ Լեհական մամուլի ազդեցիկ խմբագիրներից մեկը ահազանգել է Ուկրաինայի հակամարտության հնարավոր ընդլայնումը դեպի Լեհաստանի տարածք կարող է հանգեցնել լեհական պետության լիակատար ոչնչացմանը։ Մամուլում տեղ են գտել վերլուծություններ, որոնք ամերիկյան թիմում մնալը կործանարար են համարում Լեհաստանի համար, մինչդեռ Ուկրաինայի ապառազմականացումը ռազմավարական առումով շահավետ։ Ռուսաստանի փոխարգործնախարար Սերգեյ Ռյաբկովը հայտարարել է, որ Մոսկվան ի թիվս այլ միջոցների դիտարկում է արևմտյան երկրների հետ դիվանագիտական հարաբերությունների մակարդակի իջեցման հնարավորությունը ի պատասխան հակառուսական գործողությունների։ Համբուրգի դատարանը հյուսիսային Ռենոս-Վեստֆալիայի 95-ամյա բնակչուհի Ուրսուլա Հաֆերբեկին ավելի քան 1 տարվա ազատազրկման է դատապարտել Հոլոկոստը ժխտելու համար։ Գերմանական մամուլն էլ հայտնում է, որ մինչև նա արդեն 2.5 տարով ազատազրկվել էր նույն մեղադրանքով։ Միջազգային օրվա ամփոփ պատկերը մեկտեցաշարով։ Բոլիվիայում ռազմական հեղաշրջման փորձ կատարած բանակի նախկին գլխավոր հրամանատար գեներալ Խուան Խոսե Ցունիգան ձերբակալվել է։ Ավելի վաղ Բոլիվիայի նախագահը հայտարարել էր, որ մայրաքաղաք Լապասում զորքերի անկանոն տեղակայում է եղել և մտավախություն է հայտնել հնարավոր հեղաշրջման առնչությամբ։ Տեղական հեռուստատեսությունը ցուցադրել է կադրեր, որտեղ պատկերված է, թե ինչպես է ռազմական տեխնիկան պաշարում կառավարության նստավայրը։ Ի պատասխան Բոլիվիայի նախագահը հայտարարել է զինված ուժերի հրամանատարերի փոփոխության մասին և զորքերը դուրս են եկել պալատի մոտ գտնվող հրապարակից։ Ուցունը տևել է 3 ժամ։ Հեղաշրջման փորձը տեղի ունեցել Արսեի և նրա նախկին դաշնակցի, նախկին նախագահ Էվո Մորալեսի միջև իշխող կուսակցության նկատմամբ վերահսկողության համար քաղաքական բախումների, նաև երկրի ծանր տնտեսական ճգնաժամի ֆոնին։ Գործող նախագահին տապալելու փորձը ըստ երևույթին լուրջ աջակցություն չի ստացել, նույնիսկ Արսեի մրցակիցներն են խուսափել միանալ ապստամբությանը։ Գեներալ Զունիգան ձերբակալությունից առաջ լրագրողներին ասել էր, որ Արսեն ինքն է հրամայել իրեն ներխուժել պալատ քաղաքական հաշվարկներով։ Արդարադատության նախարար Իվան Լիման հերքել է Զունիգայի բնդումները, ասելով, որ գեներալը ստում է և փորձում է արդարացնել իր գործողությունները։ Չորեքշաբթի օրվա քաոսից հետո տեղական լրատվամիջոցները հայտնում են, որ բոլիվացիները սննդամթերք և առաջին անհրաժեշտության այլ ապրանքներ են կուտակում։ Իսրայելի պաշտպանության բանակը շարունակում է գործողությունները Գազայի հատվածում։ Վերջին 24 ժամվա ընթացքում ռազմական ավիացիան և ռետանին հարվածներ են հասցրել անկլավի հյուսիսում, կենտրոնում և հարավում։ Պաղեստինյան աղբյուրները հաղորդում են մի քանի զոհերի և տասնյակ վիրավորների մասին։ Իսրայելի պաշտպանության բանակը հաստատել է Գազայի հատվածի հարավում գտնվող Խուան Յունիս քաղաքի Ալ-Հասնա դպրոցում Համասի գրոհայինների խմբին հասցված հարվածը։ Ռազմական աղբյուրների համաձայն դպրոցը զինյալներն օգտագործել են որպես հրամանատարական կենտրոն, որտեղից նրանք բազմաթիվ հարձակումներ են իրականացրել Գազայում իսրայելական ուժերի դեմ։ Պաշտպանության բանակը հայտնել է Համասի զինյալների դեմ մարտում Հորդանան գետի արևմտյան ափին գտնվող Ջենինում զինծառայողի մահվան մասին, ևս 16 զինվոր վիրավորվել է։ Պաղեստինյան աղբյուրները հայտնել են, որ գիշերը Հորդանանի արևմտյան ափին ձերբակալվել է 28 մարդ։ Սիրիական պետական լրատվամիջոցները հաղորդում են, որ գիշերը իսրայելական ավիահարվածի հետևանքով Դամասկոսից հարավ ընկած մի քանի վայրերում զոհվել է 2 մարդ, վիրավորվել 1 զինվոր։ Թիրախում Հզբոլլահ խմբավորման հենակետերից մեկն էր։ Վաշինգտոն կատարած այդ ժամանակ Իսրայելի պաշտպանության նախարար Յոավ Գալան ասել է, որ Իսրայելը կարող է Լիբանանը վերադարձնել քարե դար Հեզբոլլահի հետ ցանկացած հնարավոր հակամարտությունում, սակայն նա ընդգծել է, որ առաջնահերթությունը դիվանագիտական լուծումն է։ Հունիսի 27-ի գիշերը ուկրաինական դրոնները հարվածել են Տվերի մարզի քիմիական գործարանին։ Կոնակովսկիի շրջանում ռուսական հակաօդային պաշտպանությունը խոցել է անօթաչու թռչող սարքերից մեկը։ Գործարանը վնասվել է դրոնի բեկորներից։ 1 ժամ անց նորից օդային տագնապ է հայտարարվել անօթաչու թռչող սարքերի հերթական հարձակման առիթով։ Դեպքի վայր են մեկնել շտաբօգնության խմբեր։ Ի պատասխան ռուս զինվորականները բարձր ճշգրտության զենքով ներառյալ կինժալ հրթիռներով հարվածներ են հասցրել Ուկրաինայի այն օդանավակայաններին, որտեղ նախատեսվում է տեղակայել մտյան կործանիչներ։ Պաշտպանության նախարարությունը հայտնել է, որ առավոտյան ռուսական զինված ուժերը խմբային հարված են հասցրել գերճշգրիտ ծովային հեռահար զինատեսակներով, հիպերձայնային հրթիռներով, նաև անօթաչու թռչող սարքերով Ուկրաինայի օդանավակայանի ենթակառուցվածքին, որտեղ նախատեսված էր տեղակայել ինքնաթիռներ արևմտյան երկրներից։ Գերատեսչությունը հայտարարել է, որ բոլոր նախանշված թիրախները խոցվել են։ Այժմ կրկին տեղական զարգացումների մասին։ Երևանի օդի աղտոտվածության մակարդակը լուրջ խնդիր է դարձել մարդկանց առողջության համար։ Մայրաքաղաքում օդում փոշու մակարդակը 2 անգամ շատ է սահմանված նորմայից, ինչը մարդկանց մոտ տարբեր ալերգիաների պատճառ է դառնում։
Երևանի գլխավոր ալերգոլոգ Քրիստինա Ջամալյանի խոսքով օրական 15-ից 20 հիվանդ է ընդունում, որոնք օդի աղտոտվածության պատճառով են ալերգիաներ ձեռք բերել։ Ամենատարածված ալերգիկ հիվանդությունը քթաբորբն է։ Օդի աղտոտվածության մյուս պատճառը մեքենաներից արտանետված թունավոր նյութերն են, որոնց սահմանված շեմը չեն հատել, բայց վտանգավոր շեմի են հասել։ Շինարարական փոշի մեքենաներից արտանետվող թունավոր նյութեր Երևանի օդի աղտոտվածության մակարդակը լուրջ խնդիր է դարձել մարդկանց առողջության համար։ Ալերգիա ունեցող հիվանդների թիմ նորորի ավելանում է։ Երևանի գլխավոր ալերգոլոգ Քրիստինա Ջամալյանի դիտարկմամբ տարեստարի իր մոտ հաճախող հիվանդների թիվը կտրուկ աճում է։ Նրա խոսքով ախտահարվում են հիմնականում և վերին, և ստորին շնչուղիները։ Հիվանդների մոտ լինում են քթաբորբ, ասթմատիկ, բրոնխիտ։ Մաշկային երևույթներով են արտահայտվում այդ ալերգիկ երևույթները մաշկաբորբի տեսքով, ատոպիկ մաշկաբորբի, ալերգիկ կոնտակտային մաշկաբորբի տեսքով, այսինքն կարելի ասել բոլոր հնարավոր ալերգիկ հիվանդությունների տարածմանը նպաստում է մթնոլորտի և օդի աղտոտվածությունը։ Ալերգոլոգը նաև վիճակագրություն է ներկայացնում։ Օդի աղտոտվածության պատճառով օրական 15-ից 20 ալերգիաներ ունեցող հիվանդ է ընդունում, ինչը նրա խոսքով սարսափելի ցուցանիշ է։ Ալերգիաների տարածվածությունը նաև տարիքային սահմանափակում չունի։ Բժշկուհին վստահեցնում է, հիվանդ երեխաների թիվը ևս մեծ է։ Ամենատարածված ալերգիկ հիվանդությունը քթաբորբն է։ Միաժամանակ միջազգային փորձն է ներկայացնում և փաստում, այս վտանգավոր տեմպը կարելի է կանխել նվազեցնելով ու սահմանափակելով օդ արտանետվող թունավոր նյութերը և շինարարական փոշին։ Ցանկալի է, որ կանաչ գոտի շատ լինի, ավելի շատ կլանող, մաքրող, դա շատ կարևոր է նույնպես։ Պետք է վերանայել շինարարական և արդյունաբերական ոլորտը, դրվել բարձր նորմատիվներ, որպիսի չկատարվի այդ փոշոտումը և մաքսիմալ նշատ կանաչ գոտիների ստեղծումը։ Մթնոլորտային օդի որակը Երևանում ամեն օր ստուգում է հիդրոօթերևութաբանության և մոնիթորինգի կենտրոնը։ Մթնոլորտային օդի որակի մոնիթորինգի ծառայության պետ Գոհար Հակոբյանի խոսքով Երևանի օդի աղտոտվածությունը շարունակում է սահմանային շեմը գերազանցել։ Փոշու պարունակությունը գերազանցել է սահմանային թույլատրելի շեմը շուրջ 2 անգամ։ Հատկապես մեծ է խնդիրը կենտրոն, Արաբկիր, Շենգավիթ համայնքներում։ Ամենամաքուրը ոնց որ եղել է 2020 թվականին մթնոլորտային օդը, քանի որ այդ տարին կորոնավիրուս էր տարածված և շարժը քիչ էր և տրանսպորտներ քիչ և շինարարություն չկար և այլն։ Մեքենաներից արտանետված թունավոր նյութերը, մասնավորապես ազոտի և ծծմբի երկօքսիդների պարունակությունները չեն գերազանցել սահմանային թույլատրելի շեմը, սակայն Հակոբյանի խոսքով մեքենաների արտանետված թունավոր նյութերը ևս տարեցտարի մայրաքաղաքում ավելանում են։ Խցաններ երբ լինում են, տրանսպորտի շարժը շատ է, ազոտի երկօքսիդ արտանետվում է շատ, օրինակ սեպտեմբեր, հոկտեմբեր ընկած հատվածում, երբ դասերը նորից սկսվել և խցանները շատ էին, մենք կտրուկ ազոտի երկօքսիդի աճ արձանագրեցինք այդ օրերի ընթացքում։ Ակոբյանը նաև տարեթվեր ու աղյուսյակ է ներկայացնում, թե ինչ դինամիկա է ունեցել Երևանում օդի աղտոտվածության մակարդակը։ Կանաչից մինչև կարմիր, այդպես կանաչ դեղին գազարակում կարմիր, կանաչ հատվածները ամենամաքուրն են, ամենաաղտոտվածը գազարագույն ու կարմիրը, եթե կտեսնեք, սա կենտրոնի մեր իմ նշած դիտակայանն է, որտեղ տեսեք կարմիր, գազարագույն ու թվերը տեսեք, 150 է թույլատրելին, ունենք 281 միկրոգրամ մետր խորանարդ, 212 ու այսպես կարող եք տեսնել, թե ինչքան շատ գերազանցումներ մենք ունենք։ Փոշում ասով, որ նշեցի 20 թվին բավականին ցածր է եղել տարեկան միջին արժեքը և 21 թվին տեսեք գերազանցում է եղել նույնիսկ տարեկան միջինով։ 22 և 23 թվերին մոտ են եղել տարեկան միջին արժեքները, մոտ են եղել սահմանային թույլատրելի արժեքին, բայց գերազանցում չի եղել։ Չնայած գոյություն ունեն շինարարական նորմեր, սակայն մայրաքաղաքում շարունակում է օդում փոշի մակարդակը սահմանված շեմը հատել, մարդկանց առողջության համար լուրջ սպառնալիք ստեղծելով։ Դրան զուգահեռ մասնագետներն ահազանգում են, իրավիճակն ավելի է վատթարացնում քաղաքում կանաչ գոտիների ոչնչացումը։ Այսքանն ենք առանձնացրել օրվա լրահոսից, իրադարձությունների զարգացման, ինչպես միշտ կարող եք հետևել մեր կայքեջում, YouTube-ի և Telegram-ի ալիքներում, հաճելի երեկոյան մաղթ։